Ստեփանակերտից 113 կիլոմետր հեռավորության ճանապարհն անգամ չի կարող հոգնեցնել, որովհետև դեպի Շահումյանի շրջանի նոր բրաջուր գյուղ տանող ուղին նույնքան գեղեցիկ, ոգևորիչ և հպարտությունն է շնչողը, որքան ինքը գյուղը։ Թավ անտառների հովում, Տրտուկ գետի հովտում է ապրում պատմական անունով այս երիտասարդը՝ նոր բրաջուրը։ Սանասարից վարակված բարձր տրամադրությամբ սկսեցինք մեր նկարահանումները։ Քաղաքից եկածի համար գյուղն առաջին հերթին հանգստանալու վայրը, մաքուրոջ շնչելու, համով կաթու պանիր ուտելու, բնության գրկում ինքն իրեն վերագտնելու, արժեքները վերաիմաստավորելու, մի խոսքով ռեստարտի հնարավորություն։ Իսկ ահա նրանք հազար հոգս ու գործ ունեն, բայց շպիտով, սիրով ընդունում են բոլորին, պատասխանում շատ անգամ անիմաստ հարցերի, գործի ամենաթեժ պահին հյուրասիրության կանչում։ Դե հիմա պատկերացրեք, դուք դա կարող եք անել, իսկ նրանք կարող են և անում են։ Այս ժամանակ ուզում ենք հարևաններով կոֆեի գրում։ Բամբասում։ Այսքան հոգս ունենք, ուրիշ չենք բամբասում։ Եթե հոգսանք, մենք մեզան չենք բամբասում։ Ուրիշ չենք բամբասում։ Շատ հոգս ունեք։ Ես իմ ոչինչ չեմ։ Լուծվող հոգսեր են։ Ես իմ։ Ասեք ձևը, ես էլ մի քիչ աշխատ եմ։ Չնայած այսքան դժվարություններին, ամեն դեպքում հա յուղն լավ է։ Համ համախմբված է, համ շատ լավ է, մեկը մեկի լավին, մեկը մեկի վատին հասնում են։ Իսկ հյուրերին ո՞նց եք դիմավորում։ Շատ լավ։ Լավ, ընդունում եք։ Հա, հյուրաստում է։ Ինչեր հիմա եք կան մարդիկ, ովքեր ուզում են գալ նոր գրաջուրում բնակվել։ Ահա, կան։ Ո՞նց եք ընդունում։ Չէ, գնանք երեխեքին նկարենք, հետո ոչինչ կգանք։ Հա, այդ է։ Աշխատեցիք շատ չերեմ արդեն։ Բրանդը որն է ձեզ ունի։ Մեր գյուղի բրանդը երևի բանց խնձոր, ամենալավն է դա։ Ասենք շատ։ Լավն է խնձորը, հա։ Շատ շատ, հա։ Ամեկ այգիներով հա։ Այստեղ գործի բաժանում չկա, անում են ինչ պետք է, ոնց պետք է։ Օրվա վերջում էլ հոգսերով կիսվում գետի հետ, սանասարն ասում է, օգնում է, դարդերն այնպես է քշում տանում, որ բումբուններն էլ չեն երևում։
Չկար իմ առանձին գյուղը, որ կարայքն էին, էլի հետեկածը, չկարած։ Եվ չկար գետը։ Չկար նաև գետը, որ դարդեր բուժող։ Շատ լավ։ Երաշտություն եք լսում։ Հաճելին օգտակարի հետ։ Ամեն ինչ լսում եմ։ Ժամանակակից եմ ռոքը լսում։ Հիմա հոգևոր երաշտություն եմ լսում, նաև հետո ժամանակակից։ Չու բաներ, արտասահմանյան։ Գործը ավելի լավ է արվում, չէ՞, ինչքան էլ դժվար լինի։ Չէ, դե եթե հաճելի է, հաճույքով ես առնում, ոչ մի բան դժվար չի։ Մարդու մտքին տեղում։ Ես մտագյուղ եւ հիմնականում կանայք են աշխատում, ուր են տղամարդիկ։ Ամեն մեկը իր գործն ունի, կասեի, հա։ Դե քանայք իրենց գործն են անում, տղամարդիկ իրենց չած, մի կողմից։ Հետո կարելի է ասել, որ գյուղի գործում հատկապես քան տարբերություն չի, չես կարող դնել, որ նա տղամարդու գործ ու կանացի։ Միասին սաղանում եք։ Հա, բա իհարկե։ Մեր արմատները ստեղ են, մեր ապագանն ենք ստենք դնում, միշտեղ ասեմ, չենք հարմարվում, չենք կարող մնանք, կարոտում ենք այս սարին, այս զորին, ասենք այս ամեն ինչին, բնությանը, օդը, մաքուր է, էլի։ կենտրոն դարձնելու հրահար ծրագրեր մշակում։ Այդ հարցի շուրջ, թե ինչն է ձգում մարդկանց, թե կուզ և ինձ ինչն է ստիպում, այդքան սիրել ես գյուղը կամ կապվել գյուղի հետ, ու մի բան եմ հասկացել, որ ազատագրված է, ազատագրված է ու դրանով ձգում է հողը, գյուղը։ Կարող ենք այսպես ամփոփելով ասել, որ Բրանոր Բրաջուրը պարող գյուղ է։ Իհարկե, կարող ենք նույնիսկ այսպես ասել, որ Բրաջուրը պարի այսպես գյուղերի ինչ-որ կենտրոն է, հա՞։ Օրանն է Շահումյանի շրջանում։ Արցախի, նաև Արցախի։ Իրականում շատ մարդիկ կան, որ խմբի մասին արդեն գիտեն, սիրում են խումբը, հատուկ գալիս են, որպեսզի երեխաներին տեսնեն։ Ինձ այդպես հաջողվել է համացանցում ինչ-որ տեսանյութերի միջոցով նրանց շահագրգռել, ստակ։ Այնպես որ եթե ուզում եք պարել, եկեք Նոր Բրաջուր։ Այո։ Եմ ենք մեր այցելուներին անպայման առանց պարել
սովորելու չենք թողնում։ Ահա։ Նրանք սովորում, դուք էլ արդեն ինչ-որ բաներ սովորեցիք արդեն։ Սովորեցի, լիքը բան սովորեցի։ Հիմա առաջարկում եմ գնանք, երբ ծանոթանանք նոր Վրաջուրի հաջորդ բրենդի հետ, դա ձեր փոխին է թթու, հա։ Գնացինք։ Մաքրելը շատ դժվար է։ Գախնիկը համով լինելու երևի մաքրության մեջ է, հա։ Մշակելու մեջ է, որ ճիշտ պրոցեսը կատարվի։ Մասունի սերն եմ տալիս քեզ։ Ես դա սիրում եմ, հա։ Դեկեր։ Ապրեք։ Խաշում ենք։ Երկու օր իրար հետևից օրը 3 անգամ, 4 անգամ այդ ջուրը փոխում ենք, էդի դառնությունը կանաչացնում է ջուրը։ Այնքան փոխում ենք, միջև ջուրը պարզում է։ Դրանից հետո էլ լցնում ենք բանկեքը ու ախտահանում։ Աղը էսենցիան կցում եւ վերջ։ Ասում են ոխին շատ չի կարելի դել, հա՞։ Գլուխը ցավում, ասում են դրանից, հա՞, ճիշտ է։ Ոխին մարկա առանց մշակել է ուտում։ Ոչ բոլորը, դե ասած խոսք է, էլի հին խոսք է, հա։ Բայց դու մարկա, բայց որ շատ ուտում ես, մի քիչ բժ։ Ցավը էլի դյուր տալի, ինչ հիվանդություն ունես, թաքնված։ Փաստորեն կարելի է ոխին ուտել հասկանալ ինչ է ցավում։ Էլի թե հա, հա։ Դիագնոստիկա էլի։ Հա, հա։ Ոչ նհասել, ոչ փորոտես, այլ մի եվերկու թե ուտես։ Լավ էլ հասել եք, եկեք, Մածունի սերը ձեզ են տալիս։ Շատ շնորհակալություն, որ ձեր սիրով մեզ հետ կիսվում եք։ Այ պապ, քեզ էլ լսնեմ։ Չէ։ Խի։ Չի։ Իմ ժամը չի։ Ա, դուք ժամով եք փաստորեն սնվում, հա։ Դա է երկարակեցության, առողջության, գեղեցկության գաղտնիք, հա։ Մի հայ բիզամարդ անասուն շատ ունի, տան անասունի մեկը ծախմա, որ մի հրացանար է ինքը պաշպանվոր։ Այդ կովը տանմա մի ազրբեջանցի մի թուրք արնմա, հրացանը տալի սա, ասիք կով նարմա ու հրացանը տալի, ուզմա հրացանը ծախի։ Չանցած մի 5-6 օր թուրքը հրացանը բերանում կելի հայի տուն, թե կովս գողացել ես, կամ քեզ կրակվամ, կամ կովս տու։ Կոնարմա քնի տերմերկուս համարածա տարածամ կողը տարած։ Պաստորեն միշտ էլ տենց խափող։ Հա, եւ հրացանն ամնացը վրան եւ կողը։ Առանց հացի մնացեք, առանց զենքի մի մնացեք։ Ամուրա, մենք արդեն համոզվեցինք, չմնայինք, ոնց կլինի, դա մնաց չէ որ։ Իհարկե։ Իհարկե։ Մենք շատ հանգիստ ծրտով գնում ենք, ամեն ինչ լավ է։ Շնորհակալություն ձեզ հյուրընկալության համար, շատ շնորհակալություն, ձեզ առողջություն։ Անհավատալի է, բայց ամենայնդեպս մի հարցում երեք սերունդ մտածում են նույն կերպ։ Նրանց անձյալ ու ներկան շաղ կապված են, դա անդադրում պայքարը հայրենիքի, ազատության, լինելիության համար։ Ապագայինը նայում են նույն կերպ, հավատով լցված աչքերով։Որտեղ են գնում, հիմնական գյուղ են մնում աղջիկները, թե տարբեր տեղեր են գնում։ Չէ, երևի գյուղում են մնում։ Կամ չեն գնում, կամ։ Իսկ տղաները գյուղից են հարս ուզում։ Հա, երևի, որ ուզում են գյուղից են ուզում։ Մեր մոտ ամուսնությունները տենց հազվադեպ երևույթ է շատ։ Ինչու, արած։ Գիտեմ։ Ինչն է հաճախակի բնույթը։ Թող թեմայից է հարցեր տալիս։
դու քո հարսանիքին դես կկանչես։ Մենք կգանք մի լավ հարսանիք կանենք։ Քեզանից հետո սա կանել։ Խոսք է տալիս։ Չէ։ Խոսք չտամ, բայց կփորձես։